Երգչուհի Տաթև Ասատրյանը վերջերս կայացած համերգի ժամանակ երգել է իր «Իմ սրտի այգին է կանաչել» երգը վրացերեն։ Հատկանշական է նշել, որ երգը երկրպագուների կողմից սիրվել է նաև այս տարբերակով։ Դիտեք հոլովակն առանց մեկնաբանության։ Ինչպես արդեն տեղեկացրել էինք, օրերս կայացավ Տաթև Ասատրյանի մենահամերգներից ևս մեկը, որի ընթացքում Տաթևին ընկերակցել էր Նժդեհը։ Նժդեհի երջանկությանը չափ չկա, նա դհոլ է նվագում։ Դիտեք այս էմոցիոնալ ջերմ հոլովակն առանց մեկնաբանության։ Օրերս կայացավ Տաթև Ասատրյանի երկրպագուների կողմից այդքան սպասված ևս մեկ մենահամերգ։ Տաթևը բեմում մենակ չէր, նա մեծ հպարտությամբ հանդիսատեսին ներկայացրեց Նժդեհին։ Տաթևի խոսքով Նժդեհը սկսել է ավելի լավ նվագել։ Նա պարապում է և ունի մեծ ձգտում։ Վերջին հրապարակումներից և համերգային տեսագրություններից պարզ երևում է, թե որքան է Նժդեհը մեծացել և հասակ առել։ Տաթևը անգամ կատակեց, որ հաջորդ հանդիպման ժամանակ նա արդեն իր հասակին կլինի։ Երգչուհին նաև նշեց, որ եթե Նժդեհը շարունակի նույն կերպ, ապա շուտով կսկսի նվագել բենդում։ Փորձեք դիտել Սթար Նյուզի կողմից առանձնացված հոլովակն առանց հուզվելու։ Տաթև Ասատրյանը երգում է, իսկ Նժդեհը դհոլ է նվագում։ Ես ուզում եմ դուք տեսնեք, թե անցած համերգի համեմատ ոնց ա մեծացել։ Արի, էդի մեր։ Բան չմնաց։ Մյուս համերգին արդեն իմ բոյին կհասնի։ Բայց այս համերգները ինչ է, մարզադաշտի։ Մեծ թատրոն։ Սիրելիներս, ես ուզում եմ մի բան հարցնեմ, ոնց որ և միշտ։ Դահլիճում գյումրեցիներ կան։ Այ մարդ, էլի Գյումրիում ենք։ Սիրելիներս, ես այնքան ուրախ եմ, որ մեր համատեղ երգը, տեսնում եք, առաջվա համեմատ սկսել է ավելի լավ նվագել։ Սովորում ա, կարևոր է։ Ուզում ա դառնա երաժիշտ, իրան շատ ա դուր եկել լինել երաժշտության մեջ, մեր թիմում։ Այ որ սկսես ավելի լավ սովորել, հաջորդ անգամներին էն բենդում նստած կլինես։ Կուզես։ Այ ինչ ունես ասելու հիմա։ Բարձր։ Շնորհակալություն։ Տաթև Ասատրյանը եղել էր Մհեր Բաղդասարյանի Տետատետ հաղորդման հյուրը։ Star News-ը հետևել էր զրույցին և առանձնացրել կարևոր հատվածներ, որտեղ նա խոսելով «Ես կամ» հաղորդումից հայտնի դարձած Նժդեհի հետ հանդիպման ու իրենց մտերմության մասին Տաթևը նշել էր. «Մինչև հաղորդմանը մասնակցելը 3 օր հոնգուր-հոնգուր լացել եմ այդ երեխայի պատմության վրա։ Ինքը եղել է այն նույն Տաթևիկը, որ ես եմ եղել։ Շատ լավ երեխա է, շնորհակալ։ Տա Աստված այդպես էլ մեծանա։ Փառք Աստծո, որ ուզում է սովորի, երաժիշտ է ուզում դառնալ։ Շատ լավ մարդիկ ունի իր կողքին։ Երբ տեսնում ես, որ մի երեխայի մեջ կա ապրելու ցանկություն ու այդ ապրելը կախված է ինչ-որ կոպեկներից, հարամ պիտի լինի աշխատածդ, որ դու չօգնես», ասել է երգչուհին։ Զրույցի ընթացքում նա ցավով խոսել է նաև մանկության ու պատանեկության բարդ տարիների, մայրիկի հիվանդության մասին։ «Ես դարձա մեր տան փոքրիկ տղամարդը, ամբողջ հոգսը իմ ուսերին էր, ես էի մտածում։ Պատահական ավտովթարից տատս մահացավ, ու ես ու մայրս մնացինք մենակ, մեզ տնից դուրս հանեցին։ Մայրս իրեն կորցրեց, հիվանդացավ, այնպես էր փոխվել, որ ոչինչ իրեն չէր հետաքրքրում։ Ես 12 տարի դպրոց եմ գնացել, բայց ոչ մի անգամ մամաս չեկավ ծնողական ժողով։ Ինքը փակվեց իր մեջ ու ինքն իրեն սպանեց իր ցավով։ Այդ տարիներին իմ բոլոր հարազատների դռները փակ էին իմ առաջ, ու երբ մորս աչքերը փակեցի, իմ դուռը ես փակեցի իրենց առաջ, որովհետև էլ մարդ չունեի կորցնելու ավելի թանկ, քան մամաս էր։ Մայրս պետպատվերով էր բուժում ստանում և այդ ժամանակ այդքան էլ լավ չէին վերաբերվում պետպատվերով հիվանդներին։ Վերջին օրերը անցկացրել ենք հանրապետական հիվանդանոցում։ Մամաս ասաց՝ ես էլ չեմ ուզում այս հիվանդանոցում մնալ, ինձ տար տուն։ Գնացինք տուն, ընդամենը 2 օր։ Վերջում ինձ ասաց՝ ես հանգիստ եմ, դու արդեն քո լավն ու վատը գիտես»։ Հաջորդիվ ներկայացնում ենք հոլովակներ, որոնք առաջարկում ենք դիտել առանց մեկնաբանության։ Բարև բոլորին։ Այո։ Այո, չէ, բարև։ Բարև բոլորին։ Բարև ձեզ։ Մենք ձեր համար, ես ու Նժդեհ, ունենք անակնկալ։ 2 օրից իմ նոր երգի պրեմիերան ա լինելու, մեր սիրելի Գյումրի քաղաքի մասին, որտեղ Նժդեհը դհոլ է նվագելու։ Իսկ հիշում ես երգը։ Գյումրին երգ ունի, Գյումրին հեք ունի։ Որ մեծանաս ինչ ես դառնում։ Դհոլիստ։ Դհոլիստ։ Մի հատ գյումրեցիներին բարևի։ Բարև ձեզ, Գյումրի։ Ասա։ Բարի, բարի։ Բարև գյումրեցիներ, նորմալ։ Բարև գյումրեցիներ։ Իսկ գյումրեցիներին ինչ կասես։ Կասեմ, լավ եղեք։ Մենք ձեզ շատ սիրում ենք ու ձեր կարծիքը շատ հետաքրքիր կլինի մեզ լսել։ Դարի հաջողանա։